Եթե ընդդիմությունը նորից փողոցային պայքար սկսի, կմիանա՞ք։ Չէ։ Հե, որովհետև ընդդիմություն չկա, քուր ջան։ Ինչ ընդդիմություն։ Ընդդիմությունը, ասենք, միջին են, որ հիմի չկան, որտեղ որ հիմի բանում չեն, պարլամենտում չեն, նրանք են, որ ճիշտ բաներ են խոսում, ճիշտ արտահայտություններ են անում, մարդկանց համար են ասում, ինչ ասում են։ Հիմի ո՞ւր է ընդդիմություն, որ փողով անցած ընդդիմություն են։ Ես вообще մի անգամ եմ հայաթում կայնել, բայց էլի հետ ա եղել, էլի սխալ չէ, իսկական ես вообще ոչ Իսկ ուզում եք, որ փողոցային պայքարը վերսկսվի։ Դե թող վերսկսվի, ինձ համար մեկ ա, ես ասում եմ, 70 քանի տարեկան եմ, բայց լավ բան չեմ տեսել ես։ Ինչքան որ տարի աշխատել եմ, ոչ տուն տվին, ոչ բան արին, իմ բանն եմ, էլի ասում, պայմաններն եմ ասում։ Եթե ընդդիմությունը նորից սկսի փողոցային պայքար, կմիանա՞ք, թե ոչ։ Ոչ մի դեպքում, որովհետև ես Հիսուսին եմ ընտրել ու ես դեմ եմ ամեն հնին։ Հիմա մեր իշխանությունը կարելի ասել շատ լավ է։ Ես ոչ մեկին էլ օրինակ չեմ տեսնում իրանց տեղը փոխարեն։ Ինչ լավ բան է արել իշխանությունը, որ գոհ եք։ Կներեք, այնքան փոփոխություն կա, ուղղակի պիտի կույր լինեք, որ չտեսնեք։ Անպայման, բա իհարկե։ Ինչ ակնկալիքներ ունեք։ Ճիշտն ասած, ոչ մի։ Արդեն հավատ չի մնացել։ Իսկ ինչպես եք պատկերացնում նոր հանրահավաքները, ինչ պետք է անեն, որ արդյունքի հասնեն։ Դե միանան իրար, դառնան մի բուռ, որ արդյունքի հասնեն, էդ է, ուրիշ բան չկա։ Չգցեն սրա վրա, էս են գրուպա, էն են գրուպա։ Իսկ ով պետք է ղեկավարի այդ, առաջնորդ ով պետք է լինի։ Ցավն է դա, որ նորմալ ղեկավար չունենք։ Մեր ազգի մեջ արդեն չկա այդ մարդը։ Այ բալա ջան, ոչ այն վաղտ եմ միացել, ոչ հիմա կմիանամ, էսի երկիր էս տենում ստեղ։ Հա, երկիր կաս թե։ Ոչ մի ակնկալիք չունեք ընդդիմությունից։ Դո չէ, հա, ուր անդը, բայց միջև էդ իրանք բան չէին։ Ինչ եղան։ Լավ, ցրի թող էթա, դե մարդ չկա։ Ոչ մեկի չեմ միանա։ Ես չեմ հավատում ոչ մեկին։ Չէ։ Ինչու՞։ Առողջությունը չի ներում։ Իսկ ինչ ակնկալիքներ ունեք, պետք է սկսել, թե պետք չէ։ Ինչի դեմ սկսեն, ինչ անեն նախեր։ Իշխանության հրաժարականն են պահանջում, դժգոհ են։ Պահանջում ենք ինչ, Նիկոլը տալու է հանգիստ։ Նիկոլը քանի սաղ իր տեղը նստելու է, մինչև ատելությունները չանեն թազա։ Այդ ժամանակ էլ հարցը կանցնի թե չէ։ Երևի կանցնի էլի, իշխանությունը իր ձեռը չի։ Եթե ընդդիմությունը փողոցային պայքար սկսի, կմիանաք թե ոչ։ Այո, ոչ չեմ միանա։ Ինչ ակնկալիք ունեք։ Լավ անկալիքներ երևի մեզ թվում է։ Այս բանդը չի գալիս, այս չի լինի։ Ահավոր վիճակ է, այս չի լինի երկար մնա։ Եկա պետք է դուրս գա, երմա ձև չկա արդեն։ Պետք է եթանք երկիրը հանենք այս բանի ճգնաժամից։ Իսկ իշխանությունը հրաժարական կտա։ Չէ, իշխանություն չէ, իշխանությունը չի, հա, նրանք հազիվ կպել են իրանց աթոռի, ո՞նց ելեն։ Նայած պայքարը ինչ է համարը։ Եթե պայքարը կլինի, լինի ոչ թե մենակ Նիկոլին փոխել, այլ Հայաստանը փոխել, երկիրը փոխելու համար, եթե լինի, կմիանամ, իսկ եթե մենակ ինչ-որ իշխանափոխություն, ինչ-որ անձին փոխելու համար լինի, հաստատ չեմ միանա։ Երկիրը պիտի փոխենք։ Իսկ ով պետք է առաջնորդ լինի։ Առաջնորդի խնդիրը ինձ թվում է այդքան էլ կարևոր չի։ Կարևորը նպատակն է, այսինքն թե վաղվա Նիկոլից հետո գալացող Հայաստանը ոնց ենք տեսնում։ Եթե այդ պատկերացումը ունեցող մարդ պիտի գա, մարդ, որը գիտի Նիկոլից հետո ինչ է անելու, որ Հայաստանի նոր բովանդակություն է պետք է այս երկրին։ Հասկանում եք, այս երկրի բովանդակությունը Նիկոլին փոխելը չի, ավելի լավ երկիր դառնալն է։ Չէ։ Ինչու՞։ Էդ իմ գործը չի։ Որևէ ակնկալիք չունեք ընդդիմությունից։ Չէ։ Չէ, ոչ մեկի հետ չեմ միանա, որովհետև հիասթափված եմ։ Ոչ մեկի հետ հույս չեմ կապում։ Պետք է ներսից յուրաքանչյուրը փոխվի։ Պետք է սիրել հայրենիքը, այդքան բան, սիրել ու նվիրվել։ Իսկ մեր քաղաքական գործիչների մեջ կան մարդիկ, ովքեր սիրում են հայրենիքը։ Առայժմ չեմ տեսնում, չգիտեմ, գուցեև կան, բայց ես չեմ տեսնում, ինչքանով որ ես իհարկե կուրսի մեջ եմ։ Միանալը հնարավոր է միանամ, արդյունք չեմ իմանում։ Ինչ արդյունք եք սպասում։ Ասենք որ հավաքվեն, ինչի համար պայքարում են, այդ պայքարը տեղած կլի, թե չի լինի։ Վերջաբան կունենա դեպի լավ։ իշխանափոխություն են ուզում։ Հնարավոր է փողոցային պայքարով հասնել իշխանափոխության։ Երկրներ կան, որ եղել է փողոցայինով իշխանափոխության։ Մեզ մոտ չի ստացվի փողոցայինով։ Ստացվել է մի անգամ, դա փողոցային չէր կոչվում։ Սերժի մերժելու հետո ստացվեց, ոչ թե ստացվեց Փաշինյանի բերելու, չենք ասում, թե Փաշինյանը հասկացող չի կամ վատնա, բայց Սերժին ազատվելու նրանից այդ պայքարը եղավ, ստացվեց։ Հետո էդ էլ չստացվեց, բերել են, ով բերել է, այն էլ հեղափոխությունը արել է, ոչ թե իր նմանները կամ մյուսները։ Եթե ընդդիմությունը փողոցային պայքար սկսի, կմիանաք թե ոչ։ Չէ, ջան, ես աշխատում եմ, չեմ կարող։ Ոչ։ Չէ։ Այդպես եմ ուզում։ Ակնկալիք չունեք։ Չէ, բացարձակ ոչ մի մարդ չենք տեսնում ընդդիմության մեջ։ Որ ընդդիմություն է։ Այն ընդդիմությունը, որը պահանջում է իշխանության հրաժարականը։ Ընդդիմություն չկա, աղջիկ ջան։ Հիմիկվա կառավարությունը, եթե մի քիչ ողնաշարով կառավարություն լիներ, սրանք վաղուց չպետք է լինեին նույնիսկ։ Ստե ինչ ընդդիմություն կա։ Սրանք են գազանները, այդ ընդդիմություն չի, այ իսկական ընդդիմությունը լինի, որ այդ սաղին սրբի տանի լցնի, մի կարգին գետ լինի, որ լցնի են։ Թե չէ, հիմիկվա ընդդիմություն չկա, իսկական ընդդիմություն լինի, պարչի մեծ հաճույքով գնայի կմիանայի, բայց ուր աստե ընդդիմություն։ Սրանք բոլորը աթոռի համար են կռիվ։ Ձեր ասած իսկական ընդդիմությունը լիներ, կմիանայիք իշխանության հրաժարականը։ Անշուշտ, անշուշտ, աղջիկ ջան, անշուշտ։ Չէ, ոչ մի միանամ, ինչ միանամ։ Չեմ ուզում։ Կան ինչ անեմ։ Իշխանության հրաժարականն են պահանջում։ Թող չպահանջեն, իշխանություն աթոմ մնա, այլ իրանք էլ ան ինչ արին, որ դրանք ինչ անեն։ Ես այս երկրից չեմ, ոնց ասեմ։ Հայ չեք։ Հայ եմ, բայց այստեղից չի, Հայաստանցի չեմ։ Չեմ էլ իմանում, չեմ էլ իմանում կմիանամ թե չէ։